Բարի երեկո, խոսքի իրավունքն է հայկական երկրորդի եթերում, զրուցելու ենք ԱԻՄ առաջնորդ Պարուհի Հայրիկյանի հետ, բարև ձեզ, շնորհակալ եմ, որ համեցել եք։ Երեկ ազգային ժողովը վավերացրեց Լանզարոտեի կոնվենցիան, վիճահարույցի փաստաթուղթ, որը մեղմ ասած միանշանակ չընդունվեց ոչ եկեղեցու, ոչ հասարակության և ոչ էլ մասնագետների կողմից։ Ում պնդումներն են ավելի ազնիվ, որ կողմի պնդումներն են ըստ ձեզ ավելի ազնիվ, ես չեմ ուզում հավատալ, որ մանկահասակ երեխաներ ունեցող ազգային ժողովի մեր այսօրվա պատգամավորները գիտակցելով են գնացել այդ քայլին։ Ես հասկանում եմ, որ որոշ մարդիկ գուցե այնպիսիք, որ դառը մանկություն են ունեցել, շատ չմարանցնեմ, եւ ոչ հայրն է պաշտպանել, ոչ մայրը, գուցե նրանք այդ տպավորության տակ այդպիսի քայլեր կանեն, բայց ընդհանրապես առաջորդվում ազգային ավանդական մտածելակերպով։ Մենք հայերը ճիշտ է երկար հարյուրամյակներ կարող եմ ասել պետություն չենք ունեցել, բայց ազգային հաստատություններ ունեցել ենք, այդ թվում մեր հայ առաքելական եկեղեցին, որը նույնիսկ կանոնակարգ է մշակել հստակ տարածյորեն ամեն օրվա վրա բաշխված, եւ մենք այդ բնույթի խնդիրներ չենք ունեցել, ավելին ունեցել ենք որոշակի սահմանումներ ընտանիքի երեխաների, տնողների վերաբերյալ։ Ու ճիշտը որ ասեմ, չէի ուզենա այս հարցի մեջ խորանալ, որովհետև այդ դեպքում ես ստիպված եմ մտածել, որ նաև հայերի մեջ են եղել եւ այդքան շատ են այն մարդիկ, որ մանուկասակում բռնություններ են ենթարկվել եւ ընկել են այդպիսի ծայրահեղությունների մեջ։ Բովանդակային խորքերը ես էլ չեմ ուզի խորանալ, ակամայից պրոպագանդա կստացվի։ Շատերի մոտ հարց է առաջացել, ինչու է այն հրատապ կարգով մցվել օրակարգ եւ արտակարգ դրության պայմաններում։ Դու կարծում ես, որ այս կոնվենցիան մեր երկրին պարտադրված մի բան է։ Գիտեք, նախընտրական քարոզչության ժամանակ հնչած խոստումներն են, որ լինում են պարտը, իսկապես դու դրանց հանդեպ պարտավորություն ես գրում։ Նախընտրական քարոզարշավի ընթացքում քաղաքական որևէ ուժ այս բնույթի հայտարարություններ չի արել, այսպիսի բնույթի պարտավորություններ իր վրա չի վերցրել, բայց ընչակաց մարդկանց համար, ասենք մի քանի տասնյակ միլիոն դոլարի խոստումը արդեն պարտավորեցնող շատ ավելի ծանր բեռ է, քան թե ասենք մի մեծ զորագունդ գար եւ Հայաստանի անվտանգությանը սպառնար։ Փաստերի չեմ տիրապետում, բայց գիտեմ, որ իհարկե ճնշումներ միշտ կան արտաքին ուժերի կողմից, գերտերությունների կողմից։ Չէ, խոսքը միայն գերտերությունների չի վերաբերում, կարող են ունենալ 5 միլիոն դոլար տվողը ասի, այ այս ինչ բանը կանես, մենք էլ կընդառաջենք։ Իսկ կա պրակտիկա, որ հաջորդ եկող իշխանությունները, ասենք օրինակ, կարողանան նախորդների որոշումները առվոչինչ ճանաչել, եթե խոսքը մասնավորապես կոնվենցիայի վավերացմանն է։ Մանավանդ թերապևտական ճանապարհով, ճակերտավոր կամ ոչ կամ առանց շակերտների հեղափոխական ճանապարհով իշխանության եկած ուժերից, բոլորը սպասում են, որ նա մինչ այդ կնքած պայմանագրերը գոնե, գիտեք, ոչ թե չեղարկելու, այլ վերանայելու հայտ կներկայացնի։ Մեր հեղափոխականները շատ են տարբերվում իրենց հակահեղափոխական գործելակերպով։ Նույնիսկ այն սահմանադրությունը, որի դեմ իրենք պայքարում էին, այդ սահմանադրությունը սրբացրին, ընտրական օրենսգիրքը, որը համարում էին խայտառակություն, որով կատարված ընտրությունները չեն կարող օրինավոր պարլամենտի բերել, դա օրինականացրին, դրանով ընտրվեցին, արեստական պարլամենտական մեծամասնության գաղափարը, գիտեք, հակասությունների ծով է։ Մի կողմից ասում են, խորհրդարանը պետք է լինի ներկայացուցիչական մարմին, դա սահմանադրական պահանջ է, որը նշանակում է, որ խորհրդարանում պետք է քաղաքական ուժերը ներկայացված լինեն ըստ իրենց հանրության մեջ ունեցած համամասնության։ Մյուս կողմից պահանջվում է, որ անպայման լինի գրեթե որակյալ մեծամասնություն խորհրդարանում։ Այս բոլորը խուլիգանություններ էին, որոնք հեղափոխականները պահպանեցին։ Ու այս տեսակետից երբ նայում ես, հասկանում ես, որ եթե հեղափոխականները չարեցին, ապա որքան դժվար է լինելու բնականոն ճանապարհով իշխանության եկած ուժերի համար, բայց եթե ես եմ իմ նման մարդիկ գան իշխանության, նրանք բնականաբար կանեն այն, ինչ պահանջում է արդարությունը, ճշմարտությունը։ Իսկ Նիկոլ Փաշինյանի իշխանությունը շատ հանգիստ կարող են կոչել հակասահմանադրական իշխանություն, որովհետև Նիկոլ Փաշինյանը ընտրությունների օրերին հանդես էր գալիս որպես վարչապետի պաշտոնակատար, զավթելով իշխանությունը, որովհետև եթե հիշում եք, ինքը պարլամենտը ցերելու նպատակով հրաժարական տվեց, հետո կրկին առաջադրեցին իր թեկնածությունը եւ ինքը արեստականորեն չընտրվեց, բայց փաստը մնում է, չընտրվեց։ Չընտրվելուց հետո ինքը պետք է իր այդ տակուկանկյուններից հեռանար, չհեռացավ, ինքը շարունակեց մնալ վարչապետի պաշտոնակատար։ Եթե հրաժարական տվածը կարող էր շարունակել գոնե ձևականորեն, չնայած օրենքով նախատեսված չէ, կատարել վարչապետի պարտականությունները, որտեղ ինքն էր հրաժարական է տվել, ոչ միայն նորի ընտրությունը պիտի ինքը պաշտոնավարի,
ապա չընտրվելուց հետո պաշտոնավարելը դա իշխանության զավթում էր։ Հետևաբար հաջորդ իշխանությունը շատ հանգիստ կարող է ասել, որ քանի որ մենք ունեցել ենք ապօրինի իշխանություններ, որոնք չարաշարելով իշխանությունը ընտրությունների ժամանակ էլ դա օգտագործել են, կարելի է նաև սրանց օրոք ընդունված վատ օրենքները վերանայել։ Դա, եթե պետք է ճնշել որևէ անձի կամ մարմնի, ապա ժողովրդի օգնությանն ու իմաստնությանն են դիմում եւ գործում են ժողովրդի անունից։ Իմաստունները։ Այո։ Օրինակ ազգային ժողովի շրջափակումը, այ ձեր ասած ընտրության ժամանակ դրանից առաջ դատարանների շրջափակումը, մեղմ ասած անազնիվ է, համամիտեք։ Իսկ ինչու այդ նույն ժողովուրդը դա չի հասկանում ըստ ձեզ։ Գիտեք, այսօր օգնության է հասել իշխանություններին, ոչ միայն Հայաստանում, ամբողջ աշխարհում օգնության է հասել թագաժահրը, կորոնավիրուսը։ Բայց դա նույնիսկ եթե տևական է լինի, տևականորեն օգնել չի կարող։ Հանրության հիասթափությունը այն աստիճանին նկատելի է, որ Նիկոլ Փաշինյանը ինքը խոսեց դրա մասին։ Հիշում եք, ինքը դիմեց հիասթափվածներին, մի բան չհասկանալով, որ երբ քեզնից այդպես զանգվածորեն հիասթափում է, պետք է ինքդ էլ քո մասին մտածես։ Արդյոք քո անպատկառությունը, քո հակահայ դրսևորումները այդ դուխով, մուխով դրանք չեն պատճառը, ինչևէ։ Ժողովրդի մասին մենք այսօր չենք կարող այս իրավիճակում ժողովրդի դիրքորոշման մասին գնահատական տալը դժվար է, բայց շատ հեշտ է կատարել հանրային կարծիքի ուսումնասիրություն, մեծ միջոցներ չի պահանջում, ընդհանրապես 2-3 միլիոն դոլարով կարելի հստակ իմանալ, թե այսօր որ տոկոսի աջակցությունն է վայելում Նիկոլ Փաշինյանը, եւ ես ունեմ մասնագիտական խումբ, որ կարող է այդ գործով զբաղվել, պարզապես առայժմ դա հրատապ չենք համարում, որովհետեւ մենք ավելի կարևոր ենք համարում հարցի արմատական լուծումը, ոչ այնքան ուսումնասիրում, որքան լուծումը։ 1000 ուսումնասիրություն, 1000 քննադատություն, դրանք ոչինչ չարժեն մեկ ճիշտ առաջարկի համեմատությամբ։ Իսկ մեր առաջարկը մեկն է, եւ այսօր ես այդ գաղափարությունը ճեցրի, Նիկոլ Փաշինյանի գործերը լուրջ են, Նիկոլի դաշնակիցների գործերը նույնպես լուրջ են, ինչպես իրենք են այսօր դատարանի առաջ փորձում կանգնեցնել մարդկանց, վաղը իրենք են կանգնելու, եւ կարող է հաջորդ պատասխանատվության ենթարկողները իրենց նման լինեն, չեմ ասում ավելի լավ կամ վատ, եւ որպեսզի այդ իրավիճակից մենք խուսափենք, լավ կլինի, որ շուտ ապույտ կերպով հնարավորինչափ շուտ իշխանությունը տրվի ժողովրդին։ Իսկ ինչպես դա անել, դա ես գիտեմ։ Ցավոք սրտի գիտեմ միայն ես, ինչպես միայն ես գիտեմ, ինչպես Հայաստանը անկախացնել, ինչպես Սովետը քանդել, եւ ինչպես անել, որ Սովետը քանդվել կոմունիստական իշխանությունների դիկտատուրայից ազատվելու ժամանակ, ինչպես անել, որ սովետական միությունը մի նոր Չինաստան չդառնա ազատականացված տնտեսության, բայց մի հակուսակցական համակարգով։ Այն ժամանակ ամենայն պատասխանատվությամբ եմ ասում, ոչ ոք, շատերն էին կանխատեսում, որ կարող է Սովետը փրկվել, բայց ոչ ոք չեր նախատեսում եւ չգիտեր ինչպես։ Ինչպես այն ժամանակ գիտեի, թե ինչպես պետք է դա անել, այսօր էլ գիտեմ, ինչպես իշխանությունը տալ ժողովրդին եւ ոչ միայն սրընթաց առաջընթաց ապրել, այլ նաեւ փրկել այսօրվա արդեն բավական շատ խրված իշխանություններին։ Գիտեք, շատ խրված ասելով ես նկատել եմ այնակ երեկվա հայտարարությունը, որ դուք սադրանք եք գործում, և որոշ արվեստագետներ, մտահոգականներ բավական լուրջ են ներկայացրել, ասում են Մարուկյանը գնաց, իրեն ձեռքով բարևում էին, դեմքով խփեց ձեռքին, այնքան պատկերավոր էր ասած, կամ այն հայտարարություն, որ գիտեք ես ինչ կարծում եմ ներկայացնում, Սասուն Միքայելյան, դու հասարակական կազմակերպության ղեկավար ես, երկրապահներ հասարակական կազմակերպությունը, այնպես որ արի մի սպառնա, երբևէ դուք լսել եք, որ ես խոսեմ այն բանի անունից, որ ես եղել եմ պարետը, այն էլ պարլամենտի կողմից նշանակված, նախագահի կողմից հաստատված, 600-ից ավելի կամավորներ եմ ունեցել, որոնցից ցավոք 43-ը զոհվել են, չէ, դա ասելու բան չի, դա քո պարտականությունն է, եւ այսօր դա սպառնալիք դարձնել քաղաքական բանավեճում, անթույլատրելի է։ Մենք ուզում ենք ասել, շատ ենք խորանում, բացասականում, եւ որքան շուտ դա կանխվի, այնքան լավ նաեւ Նիկոլենց համար։ Եթե որևէ քաղաքացի այդվում մասնագետ քննադատում է, կարծիք է հայտնում իշխանության այս կամ այն արած քայլի գործողության կամ նախաձեռնության վերաբերյալ, ապա որակվում է որպես հակահեղափոխական։ Հիմա պատկերացնում եք, որ ձեզ էլ հակահեղափոխական համարեն։ Ես մեծ հաճույքով կընդունեմ հակահեղափոխական բառը, ընդունել եմ սովետի ժամանակ, բոլշևիկների ժամանակ, հիմա էլ հաճույքով կընդունեմ, ես եղել եմ բարեփոխական մշտապես, իմ ամբողջ կյանքում բավական խորը ծանոթ եմ աշխարհում հեղափոխականությամբ հոխորտացողների ճակատագրերին, սկսած Ռոբեսպիերից, եւ շատ մտահոգ եմ նրանց համար, ովքեր որ հեղափոխականությունը մեծ արժեք են համարում, նույնիսկ խաղաղ հեղափոխությունը պետք է գործերով հիմնավորվի, ոչ թե պրոդախոսությամբ եւ մանավանդ ծանողամերժությամբ։ Այն որ հայ երիտասարդների մի սերնդի ստիպեցին դուխով բառը դարձնել առօրեական բառ,
այն որ ան մտել է մեր խոսակցալեզվի մեջ, ինչպես վարչապետը խոսում է հրապարական ելույթներում, ասում է, լսում է ուղերձներում, ամենուր այդ այով խեղդում է, կարծես հայերենի ուսուցիչ չունեցել, կարծես ծնող չունեցել, կարծես դասականների լեզվին ծանոթ չէ, բավական չէ որ մեզ հեռացրին մեր դասական գրաբար լեզվից, հիմա բերում են նաև հավասարեցնում են մեր մտածելակերպը, նաև հանգեցնում փողոցային անմակարդակ մտածելակերպը, անփութություն է թե միտում, ես սկսում եմ արդեն մտածել որ նախ եթե գիտեք ինչ կարող է ուղղակի անհոգություն լինել, անհոգություն որտեղ անփութությունն է արդարացված չէ, դու պատասխանատու ես պիտի անհոգություն նման երևույթների նկատմամբ եւ հանրը հաճո երևալու մարմաջ, բայց որ հանրությանը հաճո, կարծեմ Բրոցկին էր ասել, ինչ է ասում էր, մենք փողոցային զանգվածին հաջողանալու համար պիտի գրենք ու խոսենք այն լեզվով, որ ցանկապատերի վրա խուլիգաններն են գրում, ընդհակառակը դու պիտի բարձր լինես ու բարձրացնես, եթե բարձր չես, դու ինքդ պիտի ձգտես բարձրանալ եւ բարձրացնել, ոչ թե իշնել այն դուխով տղայես, այդ ինչ խոսել, դուխով ժողովուրդ, այդ ինչ խուժանություն է, այ խուժան, գնա քո տանը, ինչ խուժանություն ուզում ես արա, իմ ազգի հետ դու ինչ գործ ունես, դու ով ես, որ ես ազգը փչացնելու ուղղությամբ աշխատանքներ տանես, չեմ ուզում շատ խորանալ, ինձ հատուկ խնդրել եմ, որ իմ ճանաչած մարդկանցից ամենաշատը անազատություն թերևս դուք եք տեսել, նախագահ Քոչարյանին այս համավարակի պայմաններում շարունակել անազատության մեջ պահելը, ստես ո՞ր ժանրից է, գիտեք մի քանի անգամ դրա մասին խոսել եմ, բայց քանի հարցը լուծված չէ դրա մասին խոսել երբեք քիչ չէ, համատության համար ասեմ որ անկախության թերթի միայն 100 համար լույս տեսնելուց հետո էր որ անկախություն հարակվի ճանապարհով իրականություն դարձավ, այսինքն մենք 100 անգամ շաբաթը 1 ասում էինք անկախություն, մենք շաբաթը 2 անգամ, հիմա այստեղ էլ կա Հայաստանը իրավական պետություն է, Հայաստանը պարտավոր է լինել իրավական պետություն, իսկ իրավական պետության մեջ պատշի պետք է արժանանա նա ով դատված է, ուրեմն ոչ միայն Ռոբերտ Քոչարյանը, որևէ մեկը նախնական կալանքի տակ պետք է պահվի միայն այն դեպքում երբ նա կարող է խանգարել նախաքննությանը կամ փախչել, իսկ նման առիթեղել է ապացուցելու որ չի խանգարել, ընդհակառակը ինքը կարող եմ ասել արժանապատիվ կերպով ներկայացել է դատարան, ուրեմն ինձ վերջին օրերին մի անգամ դրա մասին ասեմ, ինձ հատկապես անհանգստացրեց իրենց մտավորական համարող մարդկանց, մարդենի վերջը ուզում եմ ասել ապիկարների, բայց մարդկանց քննադատական խոսքը այն մարդկանց հաստեին, ովքեր որ կոչ են անում կամ միջնորդությամբ են հանդես եկել, ասինքն եթե մարդը հանդես է գալիս ներողամտությամբ, նույնիսկ այստեղ տվյալ դեպքում խոսքը ներողամտության մասին չէ, որովհետև եւ կաթողիկոսը եւ նախկին վարչապետները դիմել են դատարան ոչ թե արդարադատությունը կասեցնելու նկատառումներով, այլ ասում են փոխվենք նախնական կալանքի պայմանները, հիմա քանի որ դուք նշեցիք որ ձեր ճանաչած մարդկանցից երևի նայեմ ով ավելին շատ է բանտում եղել եւ ընդհանրապես ամենաշատ բանտում եղած մարդկանցից եմ, դա ես դա գիտեմ, նշեմ հենց հատկապես իմ օրինակով, որ նախնական կալանքը նշանակում է մարդը որ դեռևս դատված չէ, այսինքն դեռ հանցագործ չէ, նրան դու մեկուսացնում ես հանրությունից, որը պատիժ է, ինձ դատելով նախնական կալանքներն էլ հետը, նախնական կալանքների ժամկետը 2 տարուց ավելի է եղել ընդհանուր առմամբ, 2 տարի մոտավորապես 4 ամիս, ու ինչ եք ասում, չէ, բերմի դատնել եթե հաշվում 3 տարուց ավելի ես միայն նախնական կալանքի տակ եմ եղել ընդհանուր 20 տարի բռնադատումից, բայց հետո ինձ ոչ միայն այդ նախնական կալանքի փուլն են արդարացրած համարել, այլ ամբողջ կալանքս, այսինքն ես 20 տարի եղել եմ բռնադատված անտեղի եւ հետո ինձ արդարացրել են, այն էլ դատվելուց հետո, ճիշտ է, սովետական դատարանով, հիմա սա անկախ Հայաստանի դատարանն է, ես ինքս էլ բաներ ունեմ ավելացնել, եկեք անաչառ լինենք, օրինակ գույք պարտքի դիմաց գործարք ես համարում եմ հանցավոր գործարք, եւ եթե իսկապես արդար դատարան լիներ, ես ինքս կդիմեի դատարան խնդրելով պարզել, թե Ռոբերտ Քոչարյանը թող ներկայացնի նրանց, ովքեր որ իրեն դրդել են գույք պարտքի դիմաց նախաձեռնությանը, բայց քանիցս արտահայտվել եմ որևէ մեկին, ոչ թե Ռոբերտ Քոչարյանին, որևէ մեկին նախնական կալանքի տակ պահել այն դեպքում, երբ ինքը դրա առիթը չի տվել, դա իրավական պետության իրավականության խախտում է, այնպես որ նրանք, ովքեր որ մոլեգնորեն ցանկանում են որևէ մեկի, տեսեք կրկնում եմ, ոչ Ռոբերտ, որևէ մեկի անպայման նախնական կալանքի տակ պահել մինչև դատավարության, մինչև դատավճարի հրապարակումը, դրանք ազնիվ մարդիկ չեն եւ հեռու, շատ հեռու մարդու իրավունքների կարեւորության գիտակցումից, ինչը կարծում այսպես պլաստիկ վիրահատություններով, արտահերտ արձակուրդներով գործը ձգած դատանից կարելի է սպասել, որ վաղը
արդար վճիր կկայացնի կալանք որպես խափանման միջոց փոխելու այն երկրում, որտեղ երկրի գլխավոր դեմքը հրամայում է հարձակվել դատավորների վրա, այդ երկրում արդարադատությունը արդեն սպանված է։ Նույնիսկ այն բանից հետո, երբ ինքս լավ եկեք այլևս այդ հարձակումը շրջափակումը դադարեցրեք, չէ, արդեն քայլը կատարված է, արդեն ևս մեկ մեծ հանցագործություն երկրի առաջի դեմքը իր անվանդիմաց գրանցել է, և ոչ մի հեղափոխականություն իրեն չի արդարացնի։ Ինքը միայն մի փրկություն կունենա, եթե այսպես շարունակի, կործանել Հայաստանը, բայց դա արդյոք փրկություն կլինի ոչ իր համար, ոչ իր ընտանիքի համար։ Իսկ կրկնեմ, ես իմ միտքը, մենք պիտի մտածենք իրավիճակը շտկելու մասին, քննադատել, նույնիսկ մեղադրանքներ ներկայացնել կարող ենք, իսկ իրավիճակը շտկելու ամենակարճ ճանապարհը հետևյալն է։ Նիկոլ Փաշինյանը գոնե իմ աջակցությանը նախնական փուլում արժանացավ, և շատ հզոր աջակցությանը, որովհետև ես շատ այնպես ազդեցիկ կոչերով եմ հանդես եկել այն օրերին, երբ ինքը բացարձակապես մենակ էր, մի պատճառով, որ իշխանությունը պետք է պատկանի ժողովրդին։ Ինքը այդ ուղուց հեռացել է, ինքը կարծում է, թե մի անգամ խաբելով ալիքի վրա ձայներ ստանալով ինքը դառնում է իշխանության տերը, ժողովուրդը ամեն օր կարող է իշխանությունը դրսևորել, և որպեսզի ժողովուրդը ամեն օր կարողանա իշխանությունը դրսևորել, դրա համար կա համակարգ։ Երեք անգամ ես դիմել եմ պաշտոնապես, այսօր եմ ասում, որ մենք պետք է իսկապես ազգային արժեքային համակարգը հիմք դարձնելով, նաև մեր նախների ստացած թեկուզ և չգրանցված ավանդույթները, պիտի աշխատենք մի ուղղությամբ երկիրը դարձնել իսկապես քաղաքացիների սեփականություն, ինչպես ես կրկնում եմ, երեք անգամ այդ նախագիծը իրեն ներկայացրել եմ, բայց իրենից բացի նաև իմ կայքեջում կա demos.am, որտեղ ներկայացված է բացարձակ ժողովրդավարության սկզբունքը, նպատակը մեկն է՝ իսկապես քաղաքացուն դարձնել երկրի տերը։ Դա, գիտեք, եթե ասել որևէ մեկը, որևէ նույնիսկ շարքային իրավաբան, կարելի էր խոսել, բայց երբ ասում եմ ով եղել է Համանրադրական բարեփոխումների անձնական ժողովի նախագահը, ասում են նա, որ եղել է Սովետական Միության ժողովրդավարական շարժումների պաշտոնապես ճանաչված հիմնադիրն ու առաջնորդը, այստեղ պիտի ցանկացած հայ մտավորական համարտ ասել, լավ, տեսնենք ինչ ասում, չէ՞ որ այս մարդու ասած ճանապարհով մենք միակ ձեռքբերում ունեցանք մեր վերջին մի քանի հարյուր տարվա պատմության մեջ։ Ես հո 100 տարի չեմ ապրելու, նկատի ունեմ, կարող է վաղնել չլինեմ, չէ՞, բայց մենք, եթե Աստված ինձ պահել է, պահել է նրա համար, որ օգտակար լինեմ ինչ-որ հարցում, և ուզում եմ օգտակար լինել, ու սկսում եմ արդեն մտածել, նրանք, ովքեր ինձ խանգարում են, միթե չեն հասկանում, որ ինձ չեն խանգարում, լավ, ԿԳԲ-ն ինձ բանդ էր տանում, ոչ թե ինձ համար, այլ իմ ժողովրդին խանգարելու համար։ Հիմա Հայաստանի իշխանությունները, երբ իմ գրավոր և բանավոր տված առաջարկները մերժում են, և շատ լավ տեսնելով, որ դրանցում ես չկամ, իմ առաջարկներում խոսում եմ միայն ժողովրդավարության մասին, և գիտեք, հակառակ մի շարժում է սկսել առաջանալ, թե ժողովրդավարությունը վատ բան է, ժողովրդավարությանը պատրաստ չենք, նույնիսկ պես կշիռ ունեցող մտավորականներ ասում են, մեր ազգը ժողովրդավարությանը պատրաստ չի։ Ես իմ ընկերոջ Շարանսկու խոսքերը հիշեցնեմ, նա նույնիսկ հատուկ գիրք է գրել, ասում է, լսեք, պատերազմից հետո Գերմանիան, Հիտլերյան պատերազմ, Գերմանիան պատրաստ էր դեմոկրատիա, Հիտլերյան Գերմանիան, Ճապոնիան, միապետական Ճապոնիան, բայց այսօր աշխարհի ամենադեմոկրատական պետություններ են, այդ հիմարությունը ասել պետք չի։ Մենք ոչ միայն ժողովրդավարությանը պատրաստ ենք, այլ ժողովրդավարության ամենապատրաստ ազգն ենք, որովհետև Սովետական Միության բռնապետության տարիներին ժողովուրդը հավանություն տվեց հենց ժողովրդավարական ճանապարհով անկախանալու իմ ծրագրին, ինքնորոշում, ազգային ինքնորոշում։ Այնպես որ այս բոլոր մենք բազմաթիվ խնդիրներ ունենք, ներառյալ նաև Ռոբերտ Քոչարյանի կալանքի տակ գտնվելը, որովհետև Ռոբերտ Քոչարյանը տվյալ դեպքում որպես նախագահ չենք ընկալում, նկատում ենք որպես ծանր մեղադրանքով պատասխանատվության ենթարկվող մարդ, որը հանրային դեմք է եղել, և նրան արհեստականորեն կալանքի տակ պահելը նշանակում է, մենք մերժում ենք իրավական Հայաստանը, մենք մերժում ենք ժողովրդավարական Հայաստանը։ Ճանապարհը այստեղ մեկն է, պետք է գալ դեպի իրական ժողովրդավարություն, կատարել նախապես տված խոստումները, ուրիշի հակով կարած կոստյումը չպարտադրել ժողովրդին։ Գիտեք, այստեղ հարցային չի, որ Նիկոլը, Սերժ Սարգսյանի մեր ժողովրդին պարտադրած սահմանադրության թիվ մեկ պաշտպանը Նիկոլ Փաշինյանն է։ Հիմա ով է Սերժի մարդը մեր հանրության մեջ? Նիկոլ Փաշինյանը։ Ես Սերժի մարդը չեմ, դուք չեք, որովհետև մենք ասում ենք, որ Լևոն Տեր-Պետրոսյանը չի, Սերժ Սարգսյանը Լևոն Տեր-Պետրոսյանի ի վերջո իշխանության բերած մարդն էր, բայց Լևոն Տեր-Պետրոսյանն ասում էր, այդ սահմանադրությունը պետք է չեղարկել։ Ո՞վ է մնա, ո՞վ է պաշտպանը։ Պարզվում է, այս հեղափոխական Հայաստանում Սերժ Սարգսյանի սահմանադրության և ընտրական օրենսգրքին կողմը միայն Նիկոլ Փաշինյանը իր թիմակիցներով, իր խամաճիկներով, այդպես կարող եմ ասել արդեն այդպես, որովհետև ես սպասում եմ և մի անգամ հրապարակավ հարցրել եմ, բանական մարդիկ կան ձեր թիմում, ինձ ասել են, այո, կան, ասում եմ, դե եթե կան բանական մարդիկ, այդ բանական մարդիկ վաղը պիտի ասեն, չի կարելի այդքան շատ ստել,
Ի վերջո հակառակորդներն էլ տեսնում ուրախանում են, չէ՞, որ Հայաստանը ինչ խայտարակ վիճակում է։ Ա, տեսեք, ոչ միայն հանրային դեմք են դատում, այլ եւ Արցախի հերոսի։ Հերոսի կերպարի արժեզրկում Արցախի հարցի այս տարաբնույթ զարգացող իրադարձությունների ֆոնին դուք կապ չեք տեսնում եւ միտում չեք տեսնում այս ամենում։ Գիտեք, կարող է ձեզ չգուասնի, պատասխանը կամ հիասթափեցնի, հերոսի կերպարը չի կարող մարդուն պաշտպանել հանցագործություն կատարելու դեպքում։ Բայց կա անմեղության կանխարգած։ Այո, անմեղության կանխարգածը վերաբերում է բոլորին, բայց հերոսի ներդրումը իհարկե կարող է լինել առանձնահատուկ վերաբերմունքի պատճառ, դա նույնպես աշխարհում ընդունված։ Որի խոսքին հավատա դատավորը, օրինակ։ Այո։ Ինչը տեղի չի ունենում։ Ինչ վերաբերում է, քանի որ կոնկրետ Ռոբերտ Քոչարյանի մասին ենք խոսում, ես ասեմ, ժամանակին ես շատ լուրջ միջոցառման ժամանակ Պրագայի կոնֆերանսը, որը մի գերհզոր ներգործություն կատարեց։ Չեխոսլովակիան դեռ Սովետական Միության տիրապետության տակ էր, ես էլ արտաքսված էի, բայց որպես ընտրված ղեկավար նախընտրեցի, ոչ թե նախընտրեցի, կոչարեցի այդ քայլին գնալ, ռիսկ անել, հավելի այդ պայմանավորվեցինք, որ Պրագայում անենք կոնֆերանսը։ Եվ Հայաստանից եկած պատվիրակության կազմում էր նաև Ռոբերտ Քոչարյանը։ Ադրբեջանական կողմի հետ բանակցությունների ժամանակ ես տեսա, որ Ռոբերտ Քոչարյանի, գիտեք, արժանապատիվ նաև դիմացինի հետ ընդհանուր հայտարարի գալու պատրաստակամության միջակա։ Այսինքն, եւ արժանապատիվ, եւ սեփական իրավունքները իմացող, բայց դիմացին հետ խոսելու պատրաստ մարդու կեսված կա, ես ինձ համար այնքան դրական էր, որ երբ հայկական պատվիրակությունը պետք է դրոշով Յան Պալահի շիրիմին էինք մոտենալու, բոլորն էին գալիս, բոլոր ազգերը, 15 ազգ իրենց դրոշներով, ես այդ ժամանակ դրոշը վստահեցի Ռոբերտ Քոչարյանին։ Մեր հետագա հարաբերությունում դա ոչ մի նշանակություն չունեցավ, բայց ուզում եմ ասել, որ ես գնահատել եմ այն ժամանակվա իր դերն ու դերակատարությունը, չնայած ինքը կոմունիստական իր անցյալով անմիջականորեն մեր ինքնորոշման գաղափարի նախամարտիկներից չէր, բայց ինքը նրանցից էր, որ ոչ միայն ընդունեց, այլ նաև ամուր կանգնած էր այդ դիրքերի վրա, մենք պիտի որոշենք։ Ու այդ տեսակետից, որ նայում եմ, կամ հաջորդ փուլը, երբ 98 թվականին, գիտեք, ինձ առաջարկում էին, իմ ձայներից էր կախված, թե ինչ ընթացք ունենա Հայաստանը։ Ես էլ ասեցի այսպես, իմ ձայները, եթե սահմանադրությանը գծառայեն, բարի, Կարեն Դեմիրճյան, Ռոբերտ Քոչարյան։ Ռոբերտ Քոչարյանը ընկալեց սահմանադրության մեջ փոփոխություն կատարելու եւ իր նախագահի լիազորությունները գրճատելու առաջարկս։ Այսինքն, ես դրական բաներ նույնպես հիշում եմ, բայց հիշում եմ նաեւ այն, որ Գույք Պարտքի դիմաց գործարքը իր օրոք է կատարվել եւ ես դա ընկածին չի կարելի խփել, բայց ես դա ներել չեմ պատրաստվում, դա իմ հայրենիքի դեմ ուղղված քայլ էր։ Այս բոլորով հանդերձ Ռոբերտ Քոչարյանին այսօր բանտում պահողը մեծագույն հանցագործությունն է կատարում Հայաստանի հանդեպ, իրավական ապագա ունեցող Հայաստանի հանդեպ։ Շատ լավ, Արցախի հարցի մասին, տեսեք, Լավրովի պլան, առաջարկ, Լավրովը մեսիջ է հղում, վարչապետը պատասխանում է, թե չի պատասխանում, դժվար է ասել, դա պատասխան դժվար է համարել։ Ինչ է տեղի ունենում Արցախի հարցի շուրջը ձեզ, ձեր տպավորությամբ, պարոն Հայրիկյան։ Եկեք, իմ աշխատելա ոչին համապատասխան, այստեղ էլ ես մի քիչ առաջ անցնեմ։ Նախ այսպես, նրանք, ովքեր որ իմաստուն են, միշտ հասկանում են, որ իրենցից իմաստունն էլ կարող է լինել։ Լավ։ Եվ կարող են ոլորտում լինել մարդիկ, որ իրենցից ավելին կարող են հասկանալ եւ աշխատում են ընդլայնել իրենց իմաստության շրջանակները ուրիշներին ներգրավելով, ուրիշների մտքերի հետ ծանոթանալով։ Ասեմ, որ նախնական շրջանում Սերժ Սարգսյանը, երբ նոր էր ընտրվել նախագահ, կամ նոր էր դարձել նախագահ, այդպես ավելի ճիշտ կլինի, նա հանդիպումներ էր կազմակերպում կուսակցապետերի հետ ու լսում էր տարբեր հարցերի վերաբերյալ նրանց կարծիքը։ Հետո նա այդ գործերը ոչինչ հրաժարվեց եւ արդյունքն էլ երևի այն էր, որ ինքը ի վերջո ձախողվեց որպես քաղաքական գործիչ։ Այս իշխանությունների մոտ, հատկապես նրանց ղեկավարի մոտ, կա մոլորություն, որ ինքն ամենագետ է։ Ինչ որ բաներ արագ սերտում է, բայց խորության հասնել չի կարող, բնական է։ Մի անգամ կոմանդոսը զրույցի ժամանակ վերաբերում էր մեկ այլ պետական գործչի եւ քաղաքական հարցեր էին քննարկում, ասաց, որ 2-3 տարվա ընթացքում պետական գործչի չես դառնա, քաղաքական գործչի չես դառնա։ Հիմա գալով Արցախին, տեսեք ինչ, շատերը բողոքում են, թե տեսեք, Արցախում ընտրություններ եղան, աշխարհը միանշանակ չընդունեց, տարբեր գնահատականներ տվեցին, նույն խոճապը տարածվում է Հայաստանում, քիչ առաջ որ ասում է, առաջ են գնենք։
Խնդրում եմ, սա պարզ հայտարարություն չի համարել, սա ծրագիր համարել։ Արցախում ընտրություն է տեղի ունեցել, մարզպետ են ընտրել, նախագահ են ընտրել։ Եկ մի ընտրություն էլ կազմակերպեք Վայոց ձորում, թող այնտեղ թագավոր ընտրեն, մյուսում ընտրեն նախարար, մյուսում ընտրեն բդեշխ, ինչից եք վախենում։ Բայց այդ բոլորի որպես հետագա զարգացում, որպես ամփոփիչ քայլ, Հայաստանը թող իր խորհրդարանական ընտրությունները եւ նախագահի կամ հետագայում ժողովրդի կողմից ընտրած վարչապետի ընտրությունները իրականացնի աշխարհով մեկ։ Իդեպ Ռուսաստանում ուզում են Մոսկվայի հայերնել, մի հատ էլ իրենք թող ընտրեն իրենց համար, ի տարբերություն Արցախի, որը ոտքի տակ սեփական հողունի արցախցիների։ Այսինքն խուճապի մատնվել պետք չի, ընտրել են, լավ են արել, ընտրել են իրենց ինքնակառավարման մարմինները։ Հայաստանի բոլոր մարզերը կարող են նույնքերպ ընտրել, ու շատ լավ կլինի, որ իրենք ընտրեն մարզպետներին, որպեսզի տարբեր տեսակի անասնասերներ չդառնան մարզպետներ ու մեր նկատմամբ փորձարկումներ կատարեն։ Բայց հետո ամենագլխավոր քայլը, Հայաստանը կարող է կատարել իր համազգային ընտրությունները ամբողջ աշխարհի հայաստանի քաղաքացիների ընդգրկմամբ, նաև արցախցիների ընդգրկմամբ, եւ ոչ ոք դրա դեմ չի կարող որևէ բան ասել։ Եթե ասեն, թող իրենք հայտարարեն, դեն իմ քաղաքացին է, մասնակցում է իր երկրի ընտրությանը։ Ինչ է կյանքը բարձրացնում։ Բարձրացնում են կյանքը, իրենց իրենց համար խնդիրներ են ստեղծում։ Երբ 90 թվականին արցախցիները մասնակցեցին Հայաստանի Հանրապետության Գերագույն Խորհրդի ընտրությունների, որի կազմում նաև ես եմ ընտրված եւ ամենաշատ տոկոս ես եմ ստացել։ Ես 90% եմ ընտրվել Փարաքարի ընտրատարածքի, չնայած արտաքսված էի, արտասահմանում էի։ Ինչ եղավ դրանից։ 12 հոգի ընտրվեցին Արցախից կամ 11 հոգի ընտրվեցին, հարաբերական է ասում։ Եվ Հայաստանի ազգային ժողովը, այն ժամանակ Հայաստանի խորհրդարանը, այն ժամանակ ներկայացնում էր Համայն Հայությանը, եւ ոչ ոք ստիպված չէր լինում ասել Հայաստանը եւ Արցախը։ Այն ժամանակ Հայաստանի ազգային ժողովը։ Նույնը կարելի այսօր անել, շատ հանգիստ։ Արցախցին իջ տարածքում ընտրություն կատարեց, ինչպես ամեն գյուղ իր մոտ է անում, հետո ամեն մարզեր իր մոտ կանի, Գեղարքունիքը, Սյունիքը, Արմավիրը, ամեն տեղ ընտրություն կազմակերպել, բացարձակ ժողովրդավարության մեջ սա մտնում է։ Իսկ հետո նաև Հայաստանի բոլոր քաղաքացիները, այսինքն Արցախցին ունի Հայաստանի քաղաքացիություն, Մոսկվայում ապրող հայեր կան, որ ունեն Հայաստանի քաղաքացիություն, Նյու Յորքում, Վաշինգտոն, բոլորը մասնակցում են։ Դա է ճանապարհներից մեկը, այսինքն իրավական մոտեցում խնդիրներին, իրավական, այսինքն մարդու իրավունքների նկատմամբ հարգանքով դոգորված, հարգանքով լի վերաբերմունք, եւ գոնե մենք ներքին քննարկումների ժամանակ տարաձայնություններ չենք ունենա։ Այդ դեպքում չենք արդեն ասում Արցախի հարց, եթե այդ կոնցեպտի մեջ ենք։ Ոյ, դա ամենասարսափելի բաներից մեկն է։ Գիտեք, մենք ասում ենք, չէ՞, որ երբ ազգին վտանգ է սպառնում, պառակտումը սխալ բան է։ Նրանք, ովքեր որ ժամանակին փորձեցին հակադրել մեր մոտեցմանը հայկական հարցից, առանձնացրին Արցախի հարց եւ հիմա այլ ասում են Արցախի հիմնահարց, դրանք այ այս դեպքում կարելի ասել, որ նրանք անփույթ են, որովհետեւ չեմ կարծում, որ հակառակորդ են։ Նրանք պառակտում են, կա հայկական հարց, միասնական հարց, որը իր մեջ ներառում է նաեւ Արցախի հարցը։ Եթե դու Արցախի հարցը առանձնացնում ես եւ ասում ես, դա հիմնախնդիրն է, Արցախի հիմնախնդիրն է, մոռանում ես հայկական հարցը, դու պառակտում ես ազգային ներուժը։ Մինչդեռ մոտեցումը պիտի հակառակը լինի։ Կա ազգային հարց, հայկական հարց, 1915-ից 23 թվականներին իրականացված ցեղասպանության հետևանքները վերացնելու հարց, որի մի մասն է նաև Արցախի հարցը։ Իսկ եթե դու գնաս բանակցությունների եւ մանավանդ համարձակվես մեր տարբեր ժամանակի իշխանավորների նման, դես տեսել եմ չէ բոլորին, եւ Լևոն Տեր-Պետրոսյանի փակնիստերում ելույթներն եմ լսել, եւ Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի մոտեցումները անձամբ քննարկումներում գիտեմ, նրանք, քանի որ Արցախի հիմնահարցով էին առաջնորդվում, ի վերջո եկել էին Քարաբաղ կոմիտեից, երբ Հայաստանում կար ազգային ինքնորոշում միավորում եւ կոմկուս, նրանք Ղարաբաղ Լենին պարտիա Գորբաչով գործողներից էին։ Ճիշտ է, ժամանակի ընթացքում հասունացան, էլի մենք հասունացրինք, որ բացատրեցինք, որ լսեք, եթե Հայաստանը անկախ չլինի, Արցախը կործանված է։ Հանուն Արցախի նույնպես պետք է շուտափույթ կերպով Հայաստանը անկախացնել, եւ ցեղասպանության կարեւորագույն մասերից մեկը Հայաստանի անկախության կորուստն է։ Գիտեք, երբ Հայաստանի ցեղասպանության մասին խոսում են, նշելով Եվրոպայի ցամանած ժամկետը 15-ից 23 թվականներ, խոսում են 15 թվականին սկսած Օսմանյան կայսրության տարածքում հայերի ջարդերի մասին։ Բայց մոռանում են, որ ցեղասպանության մասը կազմում նաև Լենին-Աթաթուրք հարձակումը։ Վերջերս հայտնի մի պետական գործիչ, խոսելով հայ-ռուսական, հայ-եվրոպական հարաբերությունների մասին, ասում է, այ այն ժամանակվա կառավարությունը, եթե Մայիսյան ապստամբությունը չճնշեր, մենք կունենայինք 70,000 քառակուսի կիլոմետր տարածք։ Դուք հասկանում եք, ասում է Մայիսյան ապստամբություն անկախ Հայաստանի դեմ, բայց ասում է չճնշեր, բայց ինչ պիտի աներ։
Անկախ Հայաստանի դեմ ինձ ապստամները պիտի գնային ասեն ապրեք, ապրեք, որ դուք ուզում եք, որ Ռուսաստանը օկուպացնի Հայաստանը։ Եկան օկուպացրին, Թուրքիայի հետ օկուպացրին, ուրեմն ցեղասպանության հետևանքները վերացնելու մի հատվածը մենք արել ենք, Հայաստանը անկախացրել ենք, բայց դրանից հետո, Հայաստանի անկախացումից հետո, այն էլ սովետի օրոք Արցախն ու Հայաստանի, սովետական սոցիալիստական Հայաստանն ու Արցախի մարզը միավորվեցին, չէ՞, դա էլ չեղարկում ես։ Գիտեք ինչպես չեղարկվեց, չեղարկվեց 91 թվականի նախագահական ընտրությունների ժամանակ եւ դրանից առաջ անկախության հանրաքվեով։ Այսինքն Հայաստանի անկախության հանրաքվի իրականացնելիս այդ Քարաբաղ կոմիտեից եկածները արցախցիներին թույլ չտվեցին մասնակցել անկախության հանրաքվեին։ Դա մեծագույն դավաճանություն էր։ Բայց ես հիմա քննադատելով չեմ ուզում գնալ առաջ, ուզում եմ խոսել լուծման մասին։ Տարբեր լուծումներ կան։ Լուծումը նախ եւ առաջ այն է, որ մենք միջազգայինորեն ազդարարում ենք, որ ցեղասպանության հետևանքների վերացումը դա համաշխարհային հանրության խնդիրն է, ոչ միայն հայերի, ինչպես Հոլոկոստի հետևանքների վերացումը համաշխարհային հանրության խնդիրն է, ոչ միայն հայերի, բայց մենք բնականաբար ավելի հետևողական ենք այդ հարցում։ Եվ դրանից հետո տեսնել թե միջազգային ինչ հնարավորություններ կան, որի մասին Բարսեղովն էր խոսում, երջանկայի հիշատակ Բարսեղովը Հայաստանի իշխանություններին ասում էր, Հայաստանը շատ մեծ հնարավորություններ ունի։ Հիմա Արապապյան մյուսները խոսում են Վիլսոնի իրավարարվածքերի եւ այլ փաստաթղթերի մասին, այդ ուղղությամբ պետք է աշխատել, այսինքն Հայաստանը պետք է ունենա ցեղասպանության հետևանքները վերացնելու ռազմավարություն ներառյալ Արցախի հարցի արհեստականորեն ստեղծումը։ Շնորհակալ եմ հետարքի զրույցի համար, պարոն Հայրիկյան։ Հայկական երկրորդ եթերում խոսքի իրավունքն էր, դրանից օգտվեց այն առաջնորդ պարույժ Հայրիկյանը, մենք կհանդիպենք ցտեսություն։ Օրվա հարցը՝ տարբեր տեսանկյուններից առանց անկյունների սեղանին։ Սա խոսքի իրավունքն է, ես Շավարժ Գևորգյանն եմ, եթե ուզում եք բաժանորդագրվել YouTube-յան մեր ալիքին, հղումը էկրանին է։